Գիտես, այնքան հեշտ ասել, ա, դե Հիսուս ջան, հոգնել եմ այս կյանքից, գամ պրծնեմ, քո մոտ ելնեմ, գնալը հա էլ կա։ Գնալը հա էլ կա, սիրելիս։ Ու որ գնացինք, էլ հավիտյան խաղաղության մեջ ենք լինելու։ Հավիտյան Տիրոջ քաղցրության մեջ ենք լինելու։ Ստեղ ա պետք պայքարել։ Ստեղ ա պետք ջանք թափել։ Նայ շուրջ բոլորդ, նայ քո հարազատ բարեկամներին, նայ քո չփրկված ընկերներին։ Այնքան գործ կա հələ անելու, գնալը հա էլ կա։ Հալելույա, սիրելիս։ Գիտես, Առակաց գիրքը մեզ ինչ կասի, 16-ի 31-ը, փառած պսակ է ալևորությունը, արդարության ճանապարհում կգտնվի։ Ծերությունը փառքի պսակ ա, սիրելիս։ Ծերությանը մի նայ, որ դե ես արդեն մեծ եմ, էլ չէ, Աստվածաշունչը քեզ դնում ա ճիշտ տեղում։ Ասում է, ծերությունը փառքի պսակ ա։ Եվ մեր տներում, մեր ընտանիքներում, մեր եկեղեցում ծերությունը պետք է իր ճիշտ տեղում լինի, իր ճիշտ պատվի ու հարգանքի մեջ լինի, Հիսուսի անով ասա ամեն։